Այսպես եք բարձրանալ Անանյան ընդհանուր առմամբ ինչ եք սպասում դեռ չեն հավաքվել այդպես Աշխատանքային քննարկում Ինչ եք պատրաստում հիմնավորել նրանց հիմնականը Նաև Միքայելից Արտակ Մանուկյանն ասում է որ չկա հիմնավորումներ թվերը մեծ են բայց տարբեր փաստեր չկա Խոսքը միայն ոնց որ թե պարգևատրման մասին չի, այլ նաև ընդհանուր գումար է, 8 միլիոն է ինչ ձեզ ասեցին, հետո գալու են։ Դեռ չեն հավաքվել, ժամանակ դեռ կա։